ես ասում էի, երբ որ Սերժ Սարգսյանը օգտագործում է բնակիչ եզրույթը, արդյոք կարող են եզրակացնել, որ նաև լղի մի ադրբեջանցի բնակիչները պիտի մասնակցեին այդ ենթադրվող հանրաքվեին։ Ինձ զարմացրեց, որ հանրապետականները էլի արձագանքեցին, ասցին, դե խորհրդային միության ժամանակ եղած չափով պիտի մասնակցեին ադրբեջանցիները, այսինքն ֆիքսեցինք սա։ Բայց այստեղից երկու սկզբունքային հարց կա։ Առաջինը, խորհրդային միության տարիներին, եթե հավատանք մարդահամարին, Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզում բնակվել է 40,000 ադրբեջանցի։ Հիմա երբ որ այդ 40,000 ադրբեջանցին Սերժ Սարգսյանի և Հանրապետականի հիշատակած հանրաքվեի բերումով ստանում են Լեռնային Ղարաբաղի բնակչի կարգավիճակ, ես հարց եմ տալիս, ասում եմ, այդ բնակիչը որտեղ պետքա բնակվեր։ Եվ մեր նախորդ հարցին հարց ու պատասխանի ժամանակ ասում է, այդ որ ես ասում եմ Շուշիի հարց միշտ եղել է, իրանք ասում են չէ, չի եղել, ես ձեզ ցույց եմ տալիս, որ միշտ եղել է։ Այդ Լեռնային Ղարաբաղի ադրբեջանցի բնակիչները, երբ որ իրանք ասում են, հիմա էլի իրանք, ես ինչ ասում եմ, հղվելու եմ միայն իրենց ասածների վրա, որ չստացվի, որ ես ինչ-որ բանակցային նյուանսների գաղտնիքներ եմ բացում։ Այդ 40,000 ադրբեջանցին որտեղ էր բնակվելու։ Կարող ենք արդյոք ասել, որ բնակվելու են, եթե իրենք Լեռնային Ղարաբաղի բնակիչ են համարվում, նախկինում Լեռնային Ղարաբաղի բնակիչ լինելու բերումով, հետևաբար, երբ որ նրանք վերագտնում են այդ կարգավիճակը, կարող ենք ենթադրել, որ նրանք բնակվելու են այն նույն տեղերում, ինչ տեղերում բնակվել են նախկինում։ Հարց 1, երկրորդը, այդ 40,000 ենթադրենք ադրբեջանցին մասնակցեց հանրաքվեին, եթե նույնիսկ Սերժ Սարգսյանի առաջարկած տրամաբանությամբ։ Ենթադրենք 40,000 ադրբեջանցի մասնակցեց հանրաքվեին, 130,000 հայ։ 130,000 հայը ինքնորոշվեց։ Այդ 40,000 ադրբեջանցին կարա ասի, գիտեք ինչ, ես էլ ունեմ ինքնորոշման իրավունք, ուրեմն։ Ես էլ իմ հատվածում եմ ինքնորոշվում։ Կարա ասի։ Երկրորդը, իսկ ինչպես է որոշվելու հանրաքվեի արդյունքը, որովհետև հանրաքվեն պետք է արձանագրվի, որ պետք է մասնակցի առնվազն այսքան մարդ, կողմ պետք է քվեարկի առնվազն այսքան մարդ, եւ այլն, այդպիսի հարցեր որոշված եղել են արդյոք։ Ոչ, ոչ, դա բաց է մնացել։ Հաջորդ ավելի սկզբունքային հարցը, որ ես ասում եմ, արդյոք այն թղթում, որ իրենք պատրաստվում էին իրենց ասելով ստորագրել, արդյոք ձևակերպված էր, թե որտեղ է լինելու հանրաքվե, որտեղ տեղը հանրաքվեի։ Ոչ։ Եվ Ադրբեջանի մեկնաբանությունն այն է, որ այդ հանրաքվեն պետք է տեղի ունենար ամբողջ Ադրբեջանի տարածքում։ Հաջորդ հարցը, արդյոք այդ բանակցած իրենց փաստաթղթում հստակ գրված էր, թե ով է ձևակերպելու ի վերջո հանրաքվեի դրվող հարցը։ Ոչ։ Բայց եթե նույնիսկ ես ամենը ընդունենք որպես այնպիսին ընդունելի, արձանագրենք մի բան, որ նույնիսկ ես տարբերակին Ադրբեջանը ասել է ոչ, նույնիսկ ես տարբերակին, որ իմ գնահատմամբ ոչ միայն ազատագրված տարածքներն էր Սերժ Սարգսյանը հրապարակային ասում, որ ես տալիս եմ, այլև Ղարաբաղի կեսը, էլի Ադրբեջանը ասել է ոչ։ Եվ ես ամբյոնից սրա մասին է ասել ինքը, որ Ադրբեջանի պահանջները, ակնկալիքները իրատեսական են և անընդունելի մեզ համար, 2018 թվականի ապրիլի 17-ին, բայց ինչի մասին էր ասում։ Եվ ասում էր, որ այլևս չպետք է հույս ունենանք, որ Ադրբեջանը պատերազմով իր
գործողությունները Ղարաբաղի հարցը լուծելու փորձեր չի անի։ Հիմա էլ մեզ մեղադրում են, ասում են՝ դուք հրահրեցիք պատերազմը։ Այսինքն ձեր բանակ դուք ձեր նոր կետից սկսեցիք։ Բայց ու՞մ կետից պետք է սկսեինք։ Պետք է ասենք, լավ, Սերժ Սարգսյանը 7 շրջանը եւ Ղարաբաղի կեսը տալիս է, դե մենք էլ մյուս կեսն ենք տալիս, որպեսզի պատերազմ չլինի։ Եվ էլ եմ ասում, ես պատմությունը 2008 թվին չի սկսել, ես պատմությունը 1998 թվին է սկսվել, երբ որ Ղարաբաղը դուրս է շպրտվել բանակցային գործընթացից, եւ Հայաստանի բարձրագույն ղեկավարությունը կողմ է քվեարկել Եվրոպայում անվտանգության խարտային, որտեղ հստակ նշվել է, ես նախորդ անգամ մեջ բերեցի, որտեղ հստակ նշվել է, որ ազգային փոքրամասնությունների իրավունքների պաշտպանությունը պետք է ամրապնդի տարածքային ամբողջականությունը երկրների եւ ինքնիշխանությունը գոյություն ունեցող պետությունների կազմում։ Դե հիմա ասում եք օգնել են, որ բա իրանք պետք է այս հարցերը տային։ Իրանք էլ պիտի ինչի՞ չեն տալիս այս հարցերը, որովհետեւ այս հարցերին պատասխանելուց հետո ասելու եմ՝ դե եկեք պարզենք ով է դավաճանը, դե եկեք պարզենք ով է կապիտուլյանտը, դե եկեք պարզենք ով է հողատում։ Ես ասում եմ, դուք եք Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, դավաճան եք, կապիտուլյանտ եք, հողատու եք, մենք պայքարել ենք ձեր դավաճանության դեմ, բայց դուք պատերազմի օրերին էլ ձեր դավաճանությունը շարունակել եք, մենք պայքարել ենք ձեր հողատու լինելու դեմ, բայց դուք պատերազմի օրերին էլ ձեր հողատու էությամբ շարունակել եք ձեր գործունեությունը, մենք պայքարել ենք ձեր գրած կապիտուլյացիայի դեմ, բայց դուք ամեն ինչ արել եք հանուն կապիտուլյացիայի։ Մենակ եմ, որ ձեր վարչապետի թեկնածուն ասում էր, զանգում են գեներալներին, ասում են, կարա, ձեր թշնամինը տեղ չի, ձեր թշնամին ստեղ է, ստեղ ուներ Ադրբեջանը թշնամի և դուք ունեիք թշնամի։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Մի շատ կարճ, շատ հստակ ճշտում։ Ընդ որում անցած անգամ էլ ասեցիք, այ որ հանգարց խոսեն, ինչ որ բաներ բացեն, մենք էլ կբացեն, կա ապացույց, որ իրանց պնդումը որն է, եթե լիներ հանրաքվե 80-20 հարաբերակցությամբ, կամ ասել եթե 130-40 000 հարաբերակցությամբ, այն կլիներ բարենպաստ, մեզ համար հայանպաստ ոչ, կա ապացույց, որ կար հակառակ որոշում, հակառակ տրամաբանություն կամ միգուցե փաստաթուղթ կամ պայմանավորվածության արձանագրություն եւ այլ, եւ ապացույց, որ Ադրբեջանը դրան դեմ է, բացի նրանից, ինչ այս ամբյոնից հայտարարվել էր, կա ապացույց, մի օր որ բացվի, կա բան բացելու։ Սերժ Սարգսյանի խոսքերն են, ես տեսեք, ես ինձնից ոչ մի բան չեմ ավելացնում, ոչ մի գաղտնի փաստաթուղթ չեմ հրապարակում։ Սերժ Սարգսյանն այս ամբյոն 2016 թվականի նոյեմբերի 17-ին ասել է, որ մենք ասում ենք 7 շրջանները տալիս ենք, բայց Ադրբեջանը նոր պահանջներ էր առաջադրում։ 2017 թվականի նոյեմբերին կամ հոկտեմբերին Արմենիա հերոստանգերությանը տված հարցազրույցում ասել է, որ ապրիլյան պատերազմը նշանակում էր, որ Ադրբեջանը հրաժարվում է հարցը լուծել մադրիդյան սկզբունքների տրամաբանության մեջ, ես նախորդ անգամ ասացի, որ մադրիդյան սկզբունքների երկու առանձնահատկություն ունի, միջանկյալ կարգավիճակ, կարգավիճակի որոշում հանրաքվեի միջոցով։ Եվ երրորդը ասել է 2018 թվականի ապրիլի 17-ին այս ամբյոնից երկու հայտարարություն. բանակցային գործընթացը լավատեսություն չի ներշնչում, ավելի ճիշտ բանակցային գործընթացը կանգնած է, որովհետև բանակցային գործընթացից Ադրբեջանի ղեկավարության ակնկալիքները անիրատեսական է եւ անընդունելի։ Մեզ համար սա մի հայտարարություն, եւ երկրորդը, որ այլևս բառին շատ կարեւոր է ուշադրություն դարձնել, այլևս շատ երկար ժամանակ մենք չպետք է հույս ունենանք, որ Ադրբեջանը կթողի ուխտադրուժի դիրքորոշումը եւ չի փորձի պատերազմի միջոցով լուծել հարցը։ Սերժ Սարգսյանը ասում է, որ ինքը պատրաստ է ստորագրել այդ թուղթը։ Եվ ես ձեզ ասում եմ, մեր հարցու պատասխանի արդյունքում ի՞նչ պարզվեց։
Պարզվեց, որ այդ թղթով ոչ միայն 7 շրջաններն էր հանձնվում, այլև Լեռնային Ղարաբաղի կեսը ադրբեջանցի բնակիչների բերումով. Եվ երբ որ այս ամբյոնից դեռևս նոյեմբերին ասի, որ Շուշիի հարցը միշտ էլ եղել է, աղմուկ աղաք բարձացավ, հիմա ես ձեզ ապացուցեցի, թե Շուշիի հարցը ոնց է եղել, երբ է եղել, ինչ բովանդակություն է ունեցել. Բայց ամենասկզբունքայինը, որ նույնիսկ սրան, ինչպես թվում է, թե տարօրինակ է, չէ, 7 շրջաններն ասում է, տալիս ենք, Ադրբեջանն ասում է, ոչ. Ասում է, Ղարաբաղի կեսն ենք տալիս. Ասում է, ոչ. Սա ինչի համար եմ ասում։ Սա ասում եմ, իր պատասխան եմ մեղադրանքների, որ ասում եմ, որ պատերազմից պետք է խուսափել։ Պատերազմից խուսափելու մենք պետք է ասենք, Ղարաբաղի մյուս կեսն էլ ենք տալիս, էլի պետք է ասենք ոչ։ Ասենք լավ, պատերազմից, գիտեք ինչ, այդ դա ամենամեծ դավաճանությունը, գիտեք որնա, երբ որ ես նախորդ անգամ էլ եմ ասել են, ամենավատ բանակցությունները ավելի լավ է, քան ամենալավ պատերազմը։ Իրենք ոչ միայն գենետիկ վախ են ներշնչել մեր ժողովրդին պատերազմի նկատմամբ, այլև հակառակորդին ցույց են տվել, որ իբր մեր հանրությունը վախենում է պատերազմից, եւ այդ ժամանակ միևնույն ժամանակ չեն պատրաստվել պատերազմին։ 2016 թվականին պարզվել է, որ մեր զենքերը 80-ականների են։ Հասկանում եք, այս ամեն ինչը հո միաշերտ չի։ Տեսեք արդեն որ երրորդ հարցով, դուք ինձ ամեն անգամ այդ հարցը տալիս եք, տեսեք հլի ինչքան շերտեր կան։ Եվ ես կոչ եմ անում, ասում եմ, դե եկեք խոսանք, լավ, դա գոռացիք մի ամիս, երկու ամիս, հողատու, դավաճան, չգիտեմ ինչ, դե եկեք նայենք ով ա, եկեք փաստերով նայենք ով ա, դուք եք Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան եւ մյուսներ էլ ով կա, դուք եք դավաճանը, հողատուն, կապիտուլյանտը եւ ձեր Բադեն-բադենների համար դուք ծախել եք Հայաստանը, ձուք ծախել եք Ղարաբաղը, և դուք դրա համար կրելու եք պատասխանատվություն։ Շնորհակալ եմ։